էին Մայդան։ Ամեն շաբաթ կիրակի Մայդանը հայտարարում էր քաղաքական վեճը եւ երապատկվում էր ուղղակի Մայդանը, որովհետեւ մարդիկ գալիս էին, մտավորականները, արվեստագետներն էին գալիս, ռոք խմբերը գալիս Մայդանում ելույթ էին ունենում եւ Մայդանին աջակցություն էին ցուցաբերում։ Մայդանի հարթակը ազատ էր, ցանկացածը կարող էր գնալ եւ Մայդանի հարթակից իր սրտից բխած խոսքը ասել, չնայած որ Մայդանը կազմակերպում էին 3 անդիմադիր ուժեր, գիտեք, երևի որոնք էին դրանք, Տիմոշենկոյի Բատկիվշինան, Սվաբոդան ազգայնական եւ Ուդարը Կլիչկոյի, բայց Բրգաձև չէր Մայդանը, ուղահայաց էր, շատ լավ էր կազմակերպված։ Եվ վերջապես Յանուկովիչը, ինչպես տեսանք, իր ասև գործը արեց եւ հրահրեց, սպանդը հրահրեց։ Արդեն մենք գիտենք, որ Կիևի փողոցները հեղեղված են արյամբ, երիտասարդների արյամբ, ցավոք սրտի առաջին զոհը հայտղա էր, գիտեք, ջահել երիտասարդ տղա, որը իր սիրած աղջկա հետ էր այդտեղ, ես տեսել եմ նրան, ուկրաինացի աղջիկ էր, սիրահարված, լուսավոր, երիտասարդ տղա էր, Դնեպրոպետրովսկից, գիտեք արդեն, անունը Սամվել, չգիտեմ ինչու լրատվամիջոցները գրում են, որ նա Սերգեյ Նիկոյան է, բայց այդ տղայ անունը Սամվել է, և շատ կարճ հանդիպեցինք, ես մեղքի զգացողություն ունեմ, որովհետև այդ ծովամբոխի մեջ կորցրեցինք ուղղակի նրան, չգիտեմ, ինձ թվում է ես նրան գտնեի մի բան անեի նրա համար, որովհետև ինքը հեռվից էր եկել և գիշերում էր Մայդանում ու անակնկալ էր, որ հենց այդ տղան առաջինը ընկավ։ Վստահ եմ, սա իմ կարծիքն է, որ դա կազմակերպել է ռուսական ԿԳԲ-ն, ռուսական ՖՍԲ-ն, սնայպերները եկան եւ վերցրին եւ սկսեցին ահաբեկչությունը, ինչպես տեղի ունեցավ մարտի 1-ին Երևանում, եւ չգիտեմ ինչու որոշ շրջանակներ կոծկում են այդ փաստը, չեն էլ ուզում այդ մասին բարձրաձայնեն, որ ռուսական ՖՍԲ-ն ահաբեկչությունը տարածում ազատատենչ բոլոր նախաձեռնությունների շրջանակներում մարտը։ Ինչ կարող եմ ասել, հույս ունեմ, որ միևնույն է Ուկրաինայի ժողովուրդը, որը շատ ավելի վճռական է, շատ ավելի աննահանջ է, կանգնած հաղթելու է, եւ այդ հաղթանակի ամենակարևոր պայմանը կարող է լինել այն հանգամանքը, որ ուժայինների մեջ կան նորմալ գիտակից մարդիկ, արժանապատիվ սպաներ, ծովակալներ, որոնք կոչեր են անում, որպեսզի ուժայինները անցնեն, ոչ թե չխառնվեն, այլ անցնեն ժողովրդի կողմը։ Դա ամենակարևոր պայմանն է, որպեսզի Ուկրաինայում ժողովրդավարությունը եւ ժողովուրդը հաղթի, եւ այդպես էլ կլինի, չնայած որ Բերկուտի մեջ ներդրված են մարդասպաններ Կրեմլի ինկուբատորներում աճացրած։